այդքան կամք ունեցեք։ Շնորհակալություն։ Ելույթի Շնորհակալություն, հարգելի նախագահող, հարգելի պատգամավորներ, հարգելի հասարակություն, ես կուզենայի մենք փորձենք վերադառնալ, այսպես ասած, մայիսի 12-ից սկսած գործընթացներին եւ փորձենք հասկանալ, թե ինչ է տեղի ունեցել եւ այսպես ասած, այսօրվա աղմուկի տրամաբանության մեջ փորձենք պարզաբանել, թե արդյոք Հայաստանի Հանրապետության իշխանությունը նախապես խոսել է այս փաստաթղթի մասին եւ դրա շուրջ պարզաբանումներ տանք։ Շատ կարեւոր է նշել, որ երեք, երբ Ռուսաստանի Դաշնության արտգործնախարարը նշեց, որ փաստաթուղթ են շրջանառել, դրանի պատասխան մենք հայտարարել ենք, որ այո, այդպիսի փաստաթուղթ ստացել ենք, բայց այդ փաստաթուղթը քննարկելու համար կա մի շատ կարևոր նախապայման։ Այդ նախապայմանն է, որ Ադրբեջանի զինված ուժերը ամբողջությամբ լքեն Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքը։ Ես ուզում եմ մի կարևոր բանի մասին էլ նշում կատարել։ Դեռևս այս հարցի քննարկման անվտանգության խորհրդի առաջին նիստում մենք ունեցել ենք մեկ շատ կարևոր ռազմավարական որոշում։ Այդ ռազմավարական որոշումն է, որ մենք պետք է մաքսիմալ, ինչքան հնարավոր է, մեր բոլոր գործողությունները հրապարակային կատարենք։ Մենք ամբողջովին մեր գործողությունների տրամաբանությունը պահել ենք այդ ռազմավարության շրջանակներում։ Մենք մաքսիմում հրապարակային ենք աշխատել։ Իդեպ այս փաստաթղթի մասին մենք երեք խոսել ենք արդեն։ Մենք նշել ենք, որ այսպիսի փաստաթուղթ կա։ Մենք այս փաստաթղթի վերաբերյալ քննարկումներ դեռ կոնկրետ չենք սկսել, որովհետև մինչև այս փաստաթղթի մասին քննարկումներ սկսելը շատ կարևոր է, որպեսզի Ադրբեջանի զինված ուժերը լքեն Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքը։ Այդ է պատճառը, որ ավելի կոնկրետ հաղորդակցություն հանրության հետ չի եղել։ Միակ պատճառը դա է։ Մնացած բոլոր մասով, որ այդպիսի փաստաթուղթ ստացել ենք, որ մենք այն քննարկում ենք, բայց քննարկելու համար, առարկայական մոտեցումներ ցուցաբերելու համար անհրաժեշտ է, որպեսզի Ադրբեջանի զինված ուժերը լքեն Հայաստանի Հանրապետության տարածքը։ Ես ուզում եմ նաև նշել, որ երբ այս գործընթացը սկսել է եւ մենք որոշակի չափով խնդիրը լոկալացրել ենք, տեղայնացրել ենք, սկսել ենք միջազգային կարևոր գործընթաց, որի արդյունքում հստակ միջազգային կոնսենսուս է ձևավորվել, մենք սա կարող ենք հստակ ասել, Հնդկաստանից մինչև Միացյալ Նահանգներ, հստակ դիրքորոշում կա, որ Ադրբեջանի զինված ուժերը պետք է լքեն Հայաստանի տարածքը եւ այս ուղղությամբ բազմաթիվ աշխատանքներ են կատարել։ Հանրությունը ամբողջովին տեղյակ է, թե ինչպիսի գործընթաց է գնում։ Մենք հասկանում ենք, որ որոշ շրջանակների դուր չի գալիս հնարավոր հաջողությունը, մարդիկ երևի ցայտնոտի մեջ են ընկնում, որ մենք հնարավորություն ունենք դիվանագիտական ճանապարհով այս խնդիրը լուծել։ Գիտեք, որ մենք նաև հայտարարել ենք, որ մեր գնահատականն է, որ այս գործողությունները նպատակ են ունեցել մարտահրավեր նետել, սպառնալիք ստեղծել Հայաստանի Հանրապետությունում սպասվող ընտրություններին։ Եվ ինչքան հնարավորություն ավելի է մեծանում հնարավոր խաղաղ լուծման,
այնքան ավելի շատ փորձեր են կատարվում տորպեդահարելու այդ գործընթացը։ Ես ուզում եմ եւս մեկ անգամ նշել նաեւ մեր կարևոր դիրքորոշումներից մեկը, որ մենք բոլոր ջանքերը գործադրելու ենք, որպեսզի խաղաղ, դիվանագիտական ճանապարհով մենք կարգավորենք այս խնդիրը։ Բայց եթե մենք չկարողանանք խաղաղ, դիվանագիտական ճանապարհով լուծել այս խնդիրը, ապա Հայաստանի Հանրապետությունը իրեն իրավունք է վերապահում գործարկել այլ մեխանիզմներ, որպեսզի կարողանանք կարգավորել այս խնդիրը։ Միանշանակ է, որ Ադրբեջանը պետք է լքի, Ադրբեջանի զինված ուժերը պետք է լքի Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքը, սա ոչ միայն մեր դիրքորոշումն է, այլ նաև միջազգային հանրության դիրքորոշումն է։ Եվ այս ուղղությամբ լայնածավալ աշխատանք է կատարվում։ Հայաստանի Հանրապետության ամբողջ կառավարման համակարգը 24 ժամյա ռեժիմով աշխատում է այս ուղղությամբ։ Իդեպ, Պաշտպանության նախարարության երեկվա հայտարարության մասով այստեղ մի նրբություն էլ կա։ Իհարկե, Պաշտպանության նախարարությունը հետագա պարզաբանումներ տվեց եւ ես համոզված եմ, որ դա ամրապնդել է ավելի շատ վստահությունը հասարակություն պաշտպանության նախարարություն, բայց հասարակության ակնկալիքներն են շատ բարձր ժամանակի առումով, այսինքն շատ արագ պատասխան են ակնկալում, քանի որ 21-րդ դարում, այսպես ասած, ժամանակը արագացվել է եւ հանրությունն էլ ակնկալում է պետական համակարգից շատ արագ արձագանքներ, երբեմն կարող են այսպիսի իրավիճակներ ստեղծել, բայց ես ուզում եմ հանրությանը կոչ անել որոշակի համբերություն, որպեսզի կարողանանք հանգիստ աշխատել եւ կարգավորել այս խնդիրը։ Միանշանակ է, որ այս խնդրի կարգավորման համար բոլորիս, ես նշում եմ, որ բոլորիս անհրաժեշտ է համբերություն, խոհեմություն եւ ողջախոհություն, որպեսզի մենք կարողանանք այս խնդիրը կարգավորենք։ Բոլորին հայտնի է Հայաստանի Հանրապետության դիրքորոշումը, մենք հրապարակային հայտնել ենք մեր դիրքորոշումները, հստակեցրել եք այդ ամբողջ դիրքորոշումները եւ կարծում եմ լայն հաշվով որևիցե հարց չկա։ Եթե ընթացքում առաջանում են իսկապես հարցեր, մենք պատրաստ ենք ամբողջությամբ պարզաբանում տալ բոլոր հարցերին։ Ես նշել եմ հենց ելույթի սկզբից, որ մենք ռազմավարական որոշում ենք ունեցել, որ հնարավորինս մաքսիմալ հրապարակային ենք աշխատելու։ Եվ կարող եմ հստակ նշել, որ մեր հաջողությունների մի մասը հենց այս հրապարակային աշխատանքի արդյունք է։ Այսինքն միջազգային հանրության արագ արձագանքը եւ հստակ արձագանքը, սա եւս շատ կարեւոր է։ Միջազգային հանրությունը հստակ դիրքորոշում ունի, որը ամբողջովին համահունչ է Հայաստանի Հանրապետության դիրքորոշման հետ։ Այն է, Ադրբեջանը պետք է անհապաղ լքի Հայաստանի Հանրապետության տարածքը եւ այս ուղղությամբ է մեր ամբողջ պետական համակարգը աշխատում։ Ես կարծում եմ, որ մինչև այս պահը մաքսիմալ մեզ հաջողվել է հանդարտություն պահպանել եւ այս ուղղությամբ աշխատել եւ հույս ունենանք, որ արդյունքներն էլ գոհացուցիչ են լինելու, այսինքն արդյունքները համապատասխանելու են մեր դիրքորոշմանը։ Հիմնականում սա է, շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Գրիգորյան։ Հաջորդ ելույթը Արման Բաբաջանյան։